Տասնյակ հազարավոր անօրինական միգրանտների հոսքը Եվրոպա շարունակվում է։ Մերձավոր արևելքից հիմնականում Սիրիայի հակամարտության, Սիրիայի պատերազմի ծայրահեղ իսլամական պետության խմբավորումներից փախչող միգրանտները արևելաեվրոպական երկրներով ձգտում են հասնել ավելի բարեկեցիկ Գերմանիա, որտեղ ակնկալվող օգնությունը շատ ավելին է, քան մյուս երկրներում։ Գերմանիայի իշխանությունները հայտարարել են, որ այս տարի 800,000 փախստական կընդունեն։ Անցած շաբաթավերջին Գերմանիան արդեն մոտավորապես 20,000 միգրանտ է ընդունել, որից մոտավորապես 4,000-ը հասել են Մյունխեն։ Սակայն Գերմանիայում ոչ բոլորն են բարյացակամ ընդունում փախստականներին։ Երկրի արևելյան կենտրոնական շրջաններում ծայրահեղ ազգայնականները հրդեհի են մատնում նրանց համար նախատեսված կացարանները։ Անցած շաբաթավերջին փախստականների համար նախատեսված 2 կենտրոն է հրդեհվել։ Հաղորդվում է, որ հրդեհներից մեկի հետևանքով 5 միգրանտ է վիրավորվել։ Միգրանտների հանդեպ եվրոպական երկրների վերաբերմունքը տարբեր է։ Ամենակոչ դիրքորոշումներից մեկը ցուցաբերում է Հունգարիան։ Բուդապեշտը մեղադրում է Գերմանիային միգրանտների հոսքը խրախուսելու համար և փորձում է արագացնել իր սահմանների պաշտպանությունը։ Հունգարիայի վարչապետը կարգադրել է արագացնել Սերբիայի սահմանին կառուցվող ցանկապատի շինարարական աշխատանքները, որի ժամկետները արդեն խախտվել են։ 2 շաբթի օրը հրաժարական է տվել երկրի պաշտպանության նախարարը։ Հիմնական պատճառը ցանկապատի կառուցման ժամկետները ձգձգելն է։ Վարչապետ Վիկտոր Օրբանը ընդունել է նրա հրաժարականը։ Հարյուրավոր միգրանտներ ճեղքել են Սերբիայի սահմանը պաշտպանող հունգարացի ոստիկանների շղթան և ոտքով ճանապարհ ընկել դեպի Բուդապեշտ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Դեյվիդ Քեմերունը հայտարարել է, որ առաջիկա 5 տարիների ընթացքում Բրիտանիան սիրիացի 20,000 փախստական կընդունի։ Երկու շաբթի օրը 7,000 փախստականներ մտել են Մակեդոնիա, իսկ Թուրքիայի սահմանակից հունական կղզիներում արդեն մոտավորապես 30,000 միգրանտներ կան։ Նրանք Թուրքիայից նավակներով են հասնում այդ կղզիները, որոնցից 20,000-ը Լեսբոս կղզում են տեղավորվել։ Այսօր Ժնևում այս տվյալները հրապարակել է ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատարի մամուլի խոսնակը։ Մելիսա Ֆլեմինգը ասել է, որ եվրոպական երկրները սիրիացի փախստականներին երաշխավորված տեղաբաշխելու ծրագրի կարիք ունեն։ Խոսքն այն մասին է, որ յուրաքանչյուր երկիր որոշակի քանակի փախստականներ ընդունի, հարց, որի շուրջ եվրոպական երկրները տարբեր դիրքորոշում ունեն։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը ասել է, որ Եվրահանձնաժողովը պատրաստվում է առաջարկ ներկայացնել Եվրամիության երկրներին 120,000 փախստականների տեղաբաշխման համար, որոնցից 24,000-ին կընդունի Ֆրանսիան։ Փախստականներին ընդունելու քանակական քվոտաներ սահմանելու հարցում Չեխիան, Սլովակիան, ինչպես նաև Ֆինլանդիայի կառավարող կուսակցությունը մերժում են այդ գաղափարը։